94 թվականի հունվարի 14-ին, երբ ես նշանակվեցի այդ պաշտոնում, այդ ժամանակ նախագահի հրամանագրով 3 ամսով ըստ էության ծառայությունների մեծ մասը, մի քանիսից բացի, լրիվ դադարեցնում են իրենց գործողությունները, պետք էր, իմ վրա դրված էր պարտականություն, որ պետք է նոր կանոնադրություն, նոր կառուցվածք այդ 3 ամսում անեի, եւ իմ առաջին, հավանաբար առաջին հրամաններից մեկը եղել է, որ բոլոր այն փաստաթղթերը, այն գրագրությունը, որ գնում է հիմնարկից դուրս, պետք է լինի բացառապես հայերեն։ Գիտեք, մինչ այդ, որ ես նախագահականում էի, իմ նստավայրը որպես Հայաստանի Հանրապետության նախագահի հատուկ հանձնարարություններով դեսպան եւ նրա ներկայացուցիչ, ես ինքս փաստաթղթեր ստանում էի ազգային անվտանգությունից, այն ժամանակ անվանում մի քիչ ուրիշ էր, կարևոր չի։ Դրանք բոլորն եղել են ռուսերեն։